Հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, երեկ մեր հասարակությունը կրկին անգամ ցույց տվեց, որ ճշնամու դեմ միանշանակ և աներկբա համախմբված է և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի թիկունքը ամուր է, ես կասեի շատ ամուր է։ Փառք մեր բանակին, մեր զինվորներին, սպաներին, գեներալներին և դեռ հիմա էլ ռետակոծվում են խաղաղ գյուղական բնակավայրեր, բանակը իր գործն է անում, դիվանագետները ես կարծում եմ պետք է իրենց գործը անեն, բոլոր մայրաքաղաքներում աշխարի մեր դեսպանատան դիվանագետները պետք է ներկայացնեն, տեղեկացնեն, լուսաբանեն համապատասխան արտաքին գերատեսչություններին, թե ինչ քստմնելի սադրանք է կազմակերպել բռնապետական Ադրբեջանը, ինչպես նաև խորհրդարանական մեր ունեցած հարթակները, կուսակցությունների մեր պարագայում, ալդեի խողովակները, մյուս ուժերի պարագայում, նրանց ասոցացված եվրոպական կառույցները, յուրաքանչյուրը իր տեղում պետք է բնականաբար այդ իրազեկման աշխատանքները տանի, բացատրի, ցույց տա, թե ինչ այլանդակություններ են իրենց թույլ տալիս մեր թշնամիները, և որ ապագայում էլ բոլոր տեսակի արձագանքները լինեն միանշանակ, լինեն աներկբա, ոչ թե կողմերի հանդարտվել, կողմերին կոչ ենք անում այս այն, այդ կոնկրետ թիրախավորված Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Եվ այս առումով բոլորս բնականաբար շատ գործ ունենք անելու, թե տեղեկատվական դաշտում պատերազմի, թե նաև արտաքին քաղաքական։ Հիմա արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին։ Ըստ էության 5-րդ անգամ մենք ունենալու ենք արտակարգ դրություն։ Չգին առաջին անգամ հայտարարվել է արտակարգ դրություն, 4-րդ անգամն է, չգին 4 անգամ երկարացվում է, սա 4-րդ անգամն է, և քննարկվում են սահմանափակումների ողջամտությունը, թե որքանով են ողջամիտ, որն է ճիշտ աշխատել, որը սխալ, ակնհայտ է, որ իրավիճակը ըստ էության լավ չի կառավարվել, մեղմ ասած, որի արդյունքում ունենք այն, ինչ որ ունենք։ Այսինքն այսօր մենք այս 4-րդ երկարացումը քննարկում ենք մի իրավիճակում, որ ունենք հազարավոր աշխատանքից զրկված մարդիկ, ունենք ծանր տնտեսական վիճակ, ծանր սոցիալական վիճակ և առողջապահական իրավիճակն էլ ըստ էության ծանրաբեռնված է, ամբողջ համակարգը և ավելի շատ ծանր վիճակում ենք գտնվում։ Եվ այս առումով ես ինչու էի հարցնում, որովհետև երբ որ առաջին անգամ արտակարգ դրությունը հայտարարվեց, իմաստ կար սահմանափակում, կար կարանտին, որի ժամանակ պետք էր համապատասխան միջոցներ ձեռնարկել, մարդկանց ֆինանսավորել, աջակցել սոցիալական առումով, որ նրանք դուրս չգային, և ամենայն խստությամբ մենք կարողանայինք պահպանել, որի արդյունքում ես կարծում եմ, որ մենք կարողանայինք շատ հեշտ արագ դուրս գալ այդ վիճակից։ Բայց հետո նաև մենք ունեցանք բացվելու այս հանգամանքը, որի արդյունքներով նաև ունենք հիմա այս բարձր ցուցանիշները, այսինքն պետք է մարդկանց փող տայինք, որ տանը մնային, չտվեցինք, բացեցինք, որ փող չտանք, և ունենք այն, ինչ որ այսօր ունենք։ Հիմա մեզտեղ հարց է առաջանում, լավ, այս սահմանափակումները, որոնք ըստ էության կան, արդյոք հնարավոր չէ դրանք պահպանել առանց արտակարգ դրության իրավական ռեժիմ, այսինքն մարդը կորոնավիրուսով վարակված է, ասում եք տանից դուրս մի արի, օրինակ ես չգիտեմ էլի, ասենք ոնց է հնարավոր, որ այդ սահմանափակումը մենք չկարողանանք ապահովել առանց արտակարգ դրության իրավական ռեժիմի, այսինքն տնտեսությունը ըստ էության բաց է, բայց ունենք էլի սահմանափակումներ, որի արդյունքում չգիտեմ, ռեստորանային համակարգը երկրի անընդհատ կառավարության առջև բողոքի ակցիաներ են, դրան գումարվում արտագնա աշխատողների խնդիրները, որ մարդիկ չեն կարողացել գնալ աշխատանքի և իրենք էլ գումար չեն աշխատել, որ տուն ուղարկեն, դրան գումարվում է տուրիստական սեկտորի ամբողջությամբ տապալումը, և այս առումով մենք չենք տեսնում որևէ ձևով, որ կառավարությունը ցույց տա, որ իրավիճակը կառավարում է, որ ցույց տա, որ այս իրավիճակում լուծումներ են առաջարկում և խնդիրներ են լուծվում։ Եվ այս առումով նաև ուզում եմ անդրադառնալ ոստիկանության գործողություններին, որ այն, ինչ որ մենք տեսնում ենք, իրապես անհամաչափ է, անհամաչափ գործողություններ, անտրամաբանական որոշումների կիրարկում, որ որոշում անտրամաբանական է, տեսեք, պալետին հարց տրվեց, բաց տարածքում, բնության գրկում, մարդում գնում են
ասենք դիմակ չկրելու համար դու գանում են։ Տրամաբանություն չկա։ Սա բացի դժգոհությունն է, ուրիշ ոչ մի բան չի առաջացնում։ Ոչ առողջությանն օգուտ, ոչ մի բանին օգուտ չի։ Ընդհանրապես։ Եվ մարդկանց աչքից ուղակի գնում այդ ամեն ինչ արտակարգ դրությունն է, լենել։ Դու գանկներն էլ իրար վրա կուտակվում են, եւ այս առումով ես ուզում եմ կոչանել, որ ոստիկանությունը սահմանափակումների կիրարկման հետ կապված հնարավորինս տրամաբանության սահմաններ վերադառնա, դրան գումարած նաև կառավարության առջև այլ վայրերում մի մարդու իրականացված ակցիան դառնում է բան, մի մեծ օրվա լուսաբանման թեմա, որովհետև այդ մի մարդուն բերման են ենթարկում։ Ասենք ինչի համար էլի։ Ասենք եթե բերման չենթարկեին, միգուցե մի 30-40 մարդ նույն տարածքում իար շատ մոտ չէր շփվի։ Բայց դա արվում է։ Իսկ ինչ գիտեք դրա պատճառով էլ չի օրինակ կորոնավիրուսը տարածվում։ Մեկ երբ որ ասում են կառավարության նիստում քննարկում են, ասում են դե մարդկանց աջակցություն տվին ֆինանսական, գնացին բանկ, հերթ կանգնեցին, վարակվեցին։ Ինչ անեն, չտային աջակցություն, հա, հարց։ Կառավարության նիստում դա քննարկում էլի։ Բայց հիմա այդ նույն բանը կարելի ասել էս բերման ենթարկելու այդ process-երի վերաբերյալ։ Որ ուղղակի մենք նայում ենք հետևյալ կերպ, որ հնարավորինս անդրադառնանք այն հարցերին, որոնք շատ կարևոր են։ Դե չէ, այնքան բան կա ասելու այս արտակարգ դրության իրավիճակում թույլ տրված սխալների մասին։ Դու գիտեք, որ նախաձեռնություն կա քնիչ հանձնաժողով ստեղծելու, եւ ես տեսնում եի արձագանքի իշխանությունների, որ դա ժամանակավոր է, դրա կարիքը չկա։ Այդ այն դեպքում, որ բոլորը գիտեն, որ հանձնաժողովը սեպտեմբեր ամսին է գործելու։ Հունիսին ասում են դա ժամանակավոր է պա։ Հունիսին ասում են սեպտեմբերին ժամանակավոր է պա։ Այսինքն ինչ, դու գիտեք, որ սեպտեմբերին ինչ ա լինելու։ Կամ այդ ինչ բանա ցուցանիշա, իներցիան եք դուք նայել, ասում ա սեպտեմբերին կլինի 140-ի կարգի օրական։ Այսինքն չի կառավարվելու հայս իրավիճակը։ Տպավորությունը իներցիայի բարձի թողի թողած, ինչքան կգնա, տենանք ինչ կլինի։ Ինչ անենք դե բան։ Եվ այս առումով օրեցօր դժգոհությունները բարձանում են։ Միանշանակ ժողովրդի մեջ կարծիք կա, որ արտակարգ դրությունը չպիտի երկարացվի, այլ ուրիշ ձևով պետք է այդ սահմանափակումները կիրարկվեն։ Մեր կարծիքը գիտեք, որ այն ապօրինի է առաջի երկարացումից հետո, որտեղ Հայաստանի Հանրապետությունում 30 օրից ավել չի կարելի երկարացնել արտակարգ դրությունը, եւ բոլոր այն որոշումները, որ հիմա ընդունվել են քաղաքական, քաղաքացիական իրավունքների սահմանափակումները, դրանք ապօրինի որոշումներ են։ Դրա մասին բազմիցս խոսել ենք, քնիչ հանձնաժողովը դրանով բնականաբար կզբաղվի։ Բայց այստեղ այլ հարցեր են մնացել, օրինակ բանկերում, վարկային կազմակերպություններում հազարավոր մարդկանց վարկային բերի հետ կապված որևէ լուծում չտրվեց այդպես էլ։ Որևէ բան։ Մենք 2 առաջ էի գյուղերում, հիմնական հարցը սա է։ Ասում են, բա խոսք են տվել, որ դուք անհատական կարգով կգնաք բանկ կամ վարկային կազմակերպություն, անհատական կարգով ձեր դրության մեջ կմտնեն եւ ձեզ կհասման նման բան չկա։ Այդ ու՞մ են օգնել։ Այդ ո՞նց են օգնել, երբ են օգնել։ Նույնը հարկային եւ մաքսային մարմինների վարչարության հետ կապված կարող եմ ասել։ Այսինքն հարկային արձակուրդ տալու, հարկատուի դրության մեջ մտնելու առումով էլ որևէ բան չկա։ Տուժ ու տուգանքներ ա գնում բոլոր ուշացված հարկերի համար։ Հույս է նայա, որ դա տես կուտակվի, հետո այդ գույքը կգան գրավ կդնեն, որ գրավ կդնեն, հետո որ կտան, հետո որտեղից կտան։ Երբ կտան, այդ ո՞նց գրավ կդնեն։ Հաջողություն կա նաև հարկային արձակուրդ տալ։ Միջազգային փորձերի ընթացքում մանրակրկիտ ներկայացրել ենք եւ 100 000 դրամների տրամադրման եւ հավելյալ թոշակի տրամադրման, հարկային արձակուրդի, վարկային արձակուրդի հետ կապված ոչ մի առաջարկություն ընդդիմության կողմից ներկայացված չի ընդունել կառավարությունը եւ ասելա մենք ամեն ինչ գիտենք, մենք սաղ կառավարում ենք։ Այսօր քննարկման ընթացքում ասում են, որ հայեցակարգային սխալներ են թույլ տրվել, բան, այն որում չի ասվում, թե դա ինչ սխալների մասին է խոսքը գնում։ Բնականաբար, չգիտեմ ով է ծիծաղում։ Պարոն նախարարը ծիծաղում։ Ա բոլորը եք ծիծաղում։ Այսինքն հազարավոր մարդիկ այս պահին կորոնավիրուսով վարակված են, դուք ծիծաղում եք, հա։ Սովի են մատնված, դուք ծիծաղում եք։ Ժողովուրդ ջան, սա մեր իմ քայլը մեծամասնության ծիծաղն է։ Ես հույս ունեմ քնիչ հանձնաժողովում չեք ծիծաղի։ Ում վրա եք ծիծաղում։ Նա չեմ տա։ Շնորհակալ եմ։ Բարգավաճ Հայաստանի կողմից նախաձեռնություն կա հավաքների սահմանափակումների հետ,
Ընդհանցակալ կա այնպիսին է, որ պետք է դա ներկայացի, որ նոր կարծիք ասենք, բայց հիմա չկա նման հնարավորություն. Մենք կողմ ենք, որ անտրամաբանական սահմանափակումները վերացվեն։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, ևս մեկ անգամ կոչեմ անում հարգանքով վերաբերել ամբիոնից խոսողներին, չընդհատել, և ամբիոնից խոսողներին էլ կոչեմ անում չտրվել դահլիճի որևէ հատվածից եկող սադրանքին։ Այժմ հերթը Բարգավաճ Հայաստան խմբակցությանն է։